Մեր կյանքում ամեն լավը վատ բան ունի իր ավարտը։ Այդպես ավարտվեց նաև կանանց հերթական մեկամսյակը։ Ամփոփելով գարնանային այս ամսվա արդյունքները, նույնիսկ վիճակագրության պետական վարչությունը կարող է արձանագրել, որ հայ տղամարդն իր ամբողջ հոգով ու սրտով սիրում է հայ կնոջը և պատրաստ է հանուն նրա անել նույնիսկ անհնարինը։ Ճիշտ է, ոմանք կարող են ասել, որ գոնե այս ամսվա ընթացքում կարելի էր կանանց ավելի շատ ու ավելի բարձր խոսելու հնարավորություն տալ, բայց այդ առումով հայ ընտանիքում գործում է ոչ թե խոսքի ազատությունը, այլ ավելի թանկ մի բան՝ լռության ազատությունը։ Քանի որ ինչպես ասում է ժողովուրդը, խոսքը արծաթ է, լռությունը ոսկի, հայկինը կարող է լռել ինչի մասին, որ ուզում է։ Ինչ վերաբերում է բուն նվերներին, ապա մի կողմ թողնենք այնպիսի հասարակ նվերները, ինչպիսիք ծաղիկ նողոցանելիքն են։ Հայ տղամարդը շատ ավելի լուրջ բաների է պատրաստ, հանուն հայ կնոջ։ Օրինակ, հանուն իրենց քնքուշ սիրեցյալների տղամարդիկ այս ամսվա ընթացքում փոխեցին իրենց ավտոմեքենաների անվադողերը, ձմեռային սառը ռեզինից անցնելով գարնանային անուշաբույր կապրոնի։ Այո, տղամարդիկ նման զոհաբերության գնում են միմիայն հանուն իրենց կյանքի գեղեցիկ ուղեկիցների, բացարձակապես սուտ է տարածված այն տեսակետը, թե իբր որոշ այդ տղամարդիկ իրենց ավտոմեքենաներն ավելի շատ են սիրում, քան իրենց կանանց, դա ստոր հերյուրյանք է, և դեռ ավելին, տարածաշրջանային և աշխարհաքաղաքական այսօրվա դասավորվածության պարագայում, երբ մենք շրջապատված ենք չկամ և լկտի հարևաններով, նման տեսակետի տարածումը պարզապես դավաճանություն է։ Կհարցնեք, թե էլ ինչ են արել տղամարդիկ այս ամսվա ընթացքում։ Ասեմ, հավաքվել են ընկերներով, մի քիչ կերել են և պարտադիր խմել են գեղեցիկ սեռի կենացը։ Ճիշտ է, տանտիկինը ոչ միայն սեղան է գցել, այլև վերջում հավաքել և լվացել է տղամարդկանց քեֆի հետևանքները, բայց հենց դրա համար էլ խմել են տղամարդիկ կանացի երջանկության կենացը, որը նշանակում է խոհանոցից դուրս չգալ և օրը երկու անգամ տունը մաքրել։ Վերջին շրջանում համայն մարդկությունն իրեն սկսել է երջանիկ զգալ նոր բյուջեին հեռախոս ունենալով։ Եվ ինչ, հայ տղամարդը այստեղ ևս հետ չի մնում, այսպես ասած, համաշխարհային տենդենցներից։ Նա առանց մի րոպե մտածելու իր հին հեռախոսը նվիրում է սիրեցյալին և ստիպված իր համար նորը գնում։ Ինչու է այդպես անում, որովհետև փորձված թանը անփորձ մածունից լավն է։ Հին հեռախոսի բոլոր նրբություններն ինքը գիտի և կնոջը կօգնի արագ յուրացնել դրանք, իսկ նորը դեռ ժամանակ է պահանջելու, քանի որ իսկական տղամարդը բոլոր դժվարություններից պետք է հնարավորինս հեռու պահի կնոջը, այս հարցում ևս մենք տղամարդիկս չափազանց նախանձախնդիր ենք։ Ու վերջին անգամ շնորհավոր ձեր տանը, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։